Փարեվցեզ, Արեմադյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է, այսօր եթերով։ Դամասկոսը գմերժի ամերիկյալ միացյան նահանգներու գոմէ արապական զորքեր գազմավորելու քաղափարը։ Սուրիացիները գտոնեն Սուրիո անկախության օրը։ Էրդողանը գհայտարարե նախագահական և խորհրդարանական բաղաժամ ընտրություններ։ Եզդիները նշաձեն նոր դարին, չարմաշասորը։ Մալատյայի գոտորաձեն անցած է 40 տարի։ Սուրիո նախագահի քաղաքական և լրատվական խորհրդադուն անօրինական որակած է ամերիկյան զորքերու ներկայությունը Սուրիո մեջ։ Բութանյա Շահաբանը Սուրիո նախագահ Բաշար ալ-Ասադի քաղաքական և լրատվական խորհրդադուն արձագանքեց այս չորեքշաբթի ապրիլի 18-ին ամերիկյան The Wall Street 30 հրապարակած հոդվածին, ըստ որուն Դոնալդ Թրամփը Սուրիո մեջ գործող ամերիկացի զինվորները գուզե փոխարինել արաբական ուժով։ Բութանյա Շահաբանը հայտարարեց, եթե տարածվող լուրերը թե Սուրիո մեջ կգազմվին արաբական զորքեր, իրական են, ապա այդ որոշումը մեզ շատ կզարմացնե, որովհետև ամերիկյան զորքերը բռնակրավող կհամարվին և ամերիկյան միացյալ նահանգների ռազմական ներկայությունը Սուրիո մեջ անօրինական բնութագիր ունի։ Սա իսկապես զարմանալի է, որովհետև բռնակրավիչ կառավարությունը կգոչե այլ գոմերուն սուրիակալ և փոխարինել իր ուժերը, սա աննախադեպ իրողությունը գլա միջազգային գործերում մեջ։ Ուաշինգտոն գոչ օրաձե Սաուդական Արաբիային, Կատարին և Արաբական Միացյալ Էմիրություններուն, խնդրելով անոնց մե երաշխավորել միլիարդավոր դոլարներ և պահանջված ռազմական միջոցները Դաեշի դաբալումեն ետք ապահովելու համար Սուրիո անվտանգությունը։ Ամերիկյան Միացյալ Նահանգներու նախագահ Դոնալդ Թրամփի և տաշնագիցներու գործողությունը Սուրիո վրա ենթադրյալ քիմիական հարցագումեն հետո դեղի ունեցավ Սուրիո անկախության օրեն ընդամենը 3 օր առաջ։ Հակառակ որ երկիրը գտնվի շարունակական քաղաքացիական պատերազմի ջիրաններում մեջ, ապրիլի 17-ին Սուրիան գտոներ Ֆրանսայեն իր անկախացման 72-րդ ամյակը, այսինքն նույն Ֆրանսան հարցագեցավ Սուրիո վրա անկախության օրեն ընդամենը 3 օր առաջ։ Սուրիո ասկային օրը գգաբվի Սուրիան լքած վերջին ֆրանսացի զինվորի և երկրին վրա Ֆրանսայի քաղութարարության լիազորության ավարդին հետ։ Մենք ձեզ դուրս շպրտած ենք 72 տարի առաջ, և որ կան որ պետք լա դուրս կշպրտենք, նա իր պատմության գսեն սուրիացիները։ Սուրիան ինքզինք անկախ պետություն հրճագեց 1941 թվականին, բայց ֆրանսական զորքերը դարաձաշրջանը լքեցին միայն 5 տարի անց։ Այսպիսով երկիրն իր անկախությունը դոնեց 1946 թվականի ապրիլի 17-ին։ Սա կապված է Սուրիո հողերը լքող վերջին ֆրանսացի զինվորին հետ։ Կապ չունի, թե ովքեր գիշխեն՝ հույները, հռոմեացիները, օսմանացիները թե ֆրանսացիները, բոլորը հերացած են։ Ուստի այսօր ազատագրման օրն է, այսպես կմեկնաբանեն օրը Դամասկոսի բնակիչները։ Բարոն Էրդողանը հայտարարած է, որ այս որոշումը ընդունած է ասկայնական ընդդիմության շարժման առաջնորդ Դևլետ Բահչելիին հետ հանդիպումեն հետո, և վերջինս կոչ արած է վաղժամ ընտրություններ անցնելու։ Էրդողանը հայտարարած է, որ վաղժամ ընտրությունները թույլ կտան Թուրքիային վերանայելու այժմյան խնդիրներուն և մարդահրավերներուն, Սուրիո մեջ տեղի ունեցող զարգացումներն ու այլ իրադարձությունները նկատի առնելով։ Խորհրդարանական և նախագահական վաղժամ ընտրությունները նախատեսված են իրականացնելու 2019 թվականի նոյեմբերին։ Այս կդրվածքով թրքական ամենամեծ ընդդիմադիր հանրապետական ժողովրդական կուսակցությունը առաջարկած է վերացնել արդագարգ իրավիճակի թրությունը անմիջապես վաղաժամ ընտրություններու թվականը հայտարարել են ԵԹԿ։ Արդագարգ իրավիճակը պետք է անհապաղ վերցվի, և ընտրությունները պետք չէ ընթանան արդագարգ իրավիճակի պայմաններուն տակ, հայտարարած է կուսակցության խոսնակ Բուլեն Թսկանը, ավելցնելով, որ երկիրը պետք է չեղյալ համար է արդագարգ իրավիճակը այսօր վնե։ Այս ընթացքին թրկական խորհրդարանը չորեքշաբթի օրը վավերացված է 3 ամսով երկարացկումը արդագարգ իրավիճակին, հաջորդապար 7-րդ անգամը լալով, ուստի վաղաժամ ընտրությունները դեղի պիտի ունենան արդագարգ իրավիճակի պայմաններում մեջ։ Արեմադյան Հայաստանի հայերը պետք չէ թիդվին որպես թշնամիներ, որովհետև անոնք կցանկան գիրարումը իրենց անոդարելի իրավունքներուն և վերականգնումը իրենց ասկային ինքնիշխանության, հակառակ որ ցեղասպանությունը վերաբրած են։ Եզդիները կնշեին իրենց նոր դարին չարշամասորը կամ հայերեն թարգմանապար Գարմիր չորեքշաբթի գոչվող դոնը։ Ըստ եզդիական Սուրբ Քրություններու, այն հրեշտակաբեթ Մալակ Թաուսենի դոնն է, որ կնշվի ապրիլ ամսվա 13-ին հաջորդող առաջին չորեքշաբթի օրը։ Ըստ եզդիական ավանդույթի, Նիսան, ապրիլ ամիսը կհամարվի դարվան հարսը։
դեմոկրատական ալևիներ տաշնությունը շնորհավորած է եզդիները Սուրբ Չարշամասորդոնի օրվան գաբակցությամբ։ Չարշամասորդոնը գնշվի ինչպես Շենգալի, այնպես էլ եվրոպական շարք մի երկրներու Հայաստանի եւ Թուրքիո մեջ։ Սինջար աբրող եզդիները եզդիներու Սուրբ օրը այս տարի նույնպես կնշեն Սինջարի լեռներու մեջ։ Թուրքիո պատմության ընթացքին բարբերաբար ալևիները ենթարկված են դարադեսակ ճնշումներու եւ գոտորածներու։ Մալաթիայի, Մարաշի, Սեպաստիո, Չորումի, Գազի գոտորածները գշարունակեն մնալ Թուրքիո պատմության ամոթալի էջերեն։ 1978 թվականին Թուրքիո կառավարությունը Մալաթիայի եւ դարբեր վայրերու մեջ բնակվող ալևիներուն նկատմամբ գոտորած կազմակերպած է։ Ադգե առաջ իրակորձված չարթերուն պես, այս անգամ էլ ամեն ինչ կանխամտածված, ամեն ինչ նախապես կազմակերպված էր։ Նախքան չարթերն սկսիլը հադուկ համարակալված էին ալևիներու դուները, անոնց աշխատավայրերը, ալևիներուն պատկանող կառույցներն ու շենքերը։ 1978 թվականի ապրիլ 17-ին սկսած գոտորածը շարունակված է մինչև ապրիլի 20-ը։ Երեք օր դեված գոտորածներուն ժամանակ մահացած է 8 հոգի, վիրավորված է 100 հոգի, որոնց 20-ը ստացած է ծանր վիրավորում։ Ինչպես կպատմեն ականատեսները, ամեն ինչ նախապես ծրագրավորված էր։ Գոտորածներու գազմագերբիչները իրենց մոտ ունեին շղթաներ, զենքեր եւ հարցագողական գործիքներ։ Չարթերուն պատճառով ընդհանուր առմամբ ոչնչացված է 960 աշխատատեղ։ Հիշեցնենք 1980 թվականին Թուրքիո մեջ տեղի ունեցած ռազմական հեղաշրջումեն յետք դեմոկրատներուն, հեղափոխականներուն եւ ալևիներուն թեմ ճնշումները ալ ավելի ուժեղացան։ Այսօրվա համար այս կանը, մնացեք խաղաղությամբ։